Բարերար, բարերար։ Իսկ գիտեք ով է Հայաստանի բոլոր ժամանակների թիվ 1 բարեգործը եւ ինչեր է նա այս պահին կառուցում Հայաստանի Հանրապետությունում։ Այս իմ ամենօրվա ճանապարհն է, ուզում եմ ձեզ ցույց տալ։ Ու քանի որ առավոտ շատ շուտ է, դեռ աշխատավորները չեն եկել, ուզում թեկուզ դրսից ցույց տալ, թե այս բարեգործությամբ ինչ է կառուցվում։ Մի քանի հարյուր երեխա արդեն հաջորդ տարի կունենա բարձրակարգ գերժամանակակից, բոլորովին նոր գույքով հագեցած դպրոց։ Հարևանությամբ գերեզմանատուն կար, դպրոցը ամբողջությամբ առանձնացվում, ցանկապատվում, տանիքը փոխվում, պատերը գունազարդվում, հիմքերը ամրացվում են, ու այս դպրոցը գտնվում է շատ հրաշք բնության մեջ։ Մի քանի ամիս հետո այ այս տեսարանը լրիվ այլ տեսք է ունենալու։ Բայց սա էլ ամբողջը չէ, քանի որ դեպի բոլոր նորակառույց դպրոցներ պետք է նոր ճանապարհներ կառուցվեն։ Թիվ 1 բարեգործի բարեգործությամբ այս ընթացքում մինչև Ձորաղբյուր գյուղ կառուցվել է ֆանտաստիկ ճանապարհ։ Ըստ տեղացիների, այսպիսի ճանապարհ ստեղծման օրվանից գյուղը չի ունեցել։ Կահավորված, մայթեզրերով, ջրահեռացման համակարգերով, գծանշաններով։ Ու այս ճանապարհով, օրինակ, գյուղից մինչև Նոր Նորքի երկրորդ զանգված կարող ենք հասնել, ինչպես տեսնում եք, 6-ից 8 րոպեում։ Շնորհակալություն հայտնելով այս կոնտեքստից դուրս բոլոր բարերարներին, այդուհանդերձ արձանագրենք, որ մեր երկրի թիվ 1 բարեգործը դա Հայաստանի Հանրապետությունում աշխատող եւ հարկերը վճարող քաղաքացի հենց դու ես։ Առաջիկայում այս ֆորմատով ցույց կտամ, թե քո բարեգործությամբ էլ ինչեր ես կառուցում Հայաստանի Հանրապետությունում։